Լիկա, ես մինչև հիմա չեմ կարողանում հասկանամ, ոնց կարող ենք մենք մի տան մեջ ապրել լրիվ անծանոթ տղաների հետ մի տարի։ Աթև, ես ով վանկաչ եմ, որ գուշակեի, որ բրոկերը մեզ խաբելու է։ Ամեն դեպքում մենք ստիպված ենք այդ տղաների հետ ապրել այս տան մեջ, մինչև բրոկերի հայտնվելը։ Ախր ինչ իմանանք սրանք ովքեր են։ Մեկը կարող է խաղացող, մյուսը գողացող, մյուսը հարբեցող, արվամոլ, չգիտեմ, վերջապես կնամում։ Եթե ես Մոսկվայում եմ ապրում, մեր ուսանողական հանրակացարանում քո նշած կենթանիներից էլ ավելի գիշատիչ կենթանիներ էին ապրում։ Ու իրենց համեմատ, սրանք ավելի փափ կասում կենթանիներ են հավատալ։ Լիկա, դու գիտես, որ ես ամբողջ գիշեր այս կենթանու խրոցից չեմ քնել։ Ինձ թվացել է, մեր տանը հոգի կա։ Ճիշտ ես։ Ուղղակի ոչ թե հոգի կա, այլ կոնկրետ 3 հոգի կա, ովքեր մեզ խանգարում են հանգիստ ապրել այս տան մեջ։ Խանգարում են։ Դիք ինչ-որ բան ես մտածել։ Սրանց թվում է, իրանց հետ երկու աղջիկ են ապրելու ու իրանք դրախտ են ընկել, բայց իրանց մտքով էլ չի անցնում, թե ինչ դժոխքում են հայտնվել։ Ինչ է մտածել մեր գեղեցկուհի դևը։ Տաթև, ոչ թե դևը, այլ դևուշկա։ Իսկ հիմա ուշադիր լսի, սա մեր բնակարանն է, ու մենք պետք է թելադրենք մեր պայմանները, իսկ մեր պայմանները նրանց բնականաբար դուր չեն գա։ Իսկ հիմա արի, ու արի կասեմ։ Ժամը 7-ին ֆիզկուլտուրայով զբաղվի։ Վախից պեսուկս բարձացավ։ Շաքարը։ Միշտ ամենցում քաղցելու մնում է քաղցեր։ Գոնե հասկանում ես ամեն ինչ ինչի համար արվում։ Հա, Ֆելո։ Ֆելո։ Ֆելո քայլեր։ Ես տունը։ Իշկաբոր։ Մենա, ենք հարել, իրասնա։ Ելի ուղեղը տարջատվեց արա։ Ես չեմ հասկանում, դու իրաս կողմից ես թե մեր։ Դու գոնե հասկանում եք ես ամեն ինչի ինչի համար արվում։ Սրանք կամաս-կամաս թուլացնում են մեր դիրքերը, ու դա նրանց մոտ ստացվում է։ Ու եթե մենք հենց հիմա հակահարված չհասցրեցինք, նշանակում է, որ մենք շարունակելու ենք ապրել և անհնի տիրապետության տակ։ Ուշո, ես տղում ապել, իրանց ոչ թե պետք է հակահարված տա, այլ պետք է գնա, աղջիկների հետ, տաղավարի խոսա։ Խնդրեմ,
ճիշտ տղամարդ։ Ոնց որ մեր մրցակիցները կամաց-կամաց սկսում են հանձնվել։ Մի քանի օր որ այս տեմպերով շարունակենք, վերջապես կազատվենք այս մակաբույծներից։ Եթե ինձ այսօրվա համար հերիք է, համել ես տապում։ Ինչի՞, ուր ես գնում։ Գնում եմ աշխատանքի ընթոգում։ Մինչև հիմա սրտից չի նստում, որ դու ես տանվարձը տվել, ուզում եմ մնացած հոգսերն էլ ես հոգամ։ Տաթևիկ, լավ էլի, մենք մանկության ընկերուհիներ ենք, մեր պապաները ընկերներ են, կարիք չկա նեղվելու։ Ու որտեղ ես ուզում աշխատել։ Սրճարանում մատուցողուհի։ Ի՞նչ, մատուցողուհի։ Ուզում ես զանգեմ պապային, Մոսկվա ծանոթներ ունի, գնաս ասֆալտ փռես։ Լիկա, մատուցողուհու գործի մեջ վատ բան չկա։ Լսի, դու թատերականում ես սովորում ու վաղը մյուս օրը դառնալու ես դերասանուհի։ Ուզում ես գնաս սրճարանում մատուցողուհի աշխատես, գժվել ես դու։ Լիկա, եթե չգիտես, ասեմ, որ իմանաս, հոլիվուդյան բոլոր դերասանները մինչև դերասան դառնալը ավելի վատ աշխատանք են ունեցել։ Նիկոլաս Քեջը Ադիբուդի է վաճառել, քո սիրած Բրեդ Պիտը հավիճտի շորերով բուկլետ է բաժանել, Թոմ Քրուզը առաքիչ է եղել, իսկ Ումա Թուրմանը ամանալվացել։ Լուրջ։ Լավ, համոզեցիր։ Բայց դու պետքա գիտակցես, որ մատուցողու աշխատանքը այդքան էլ հեշտ գործ չի։ Լի, գիտեմ, բայց ես պատրաստ եմ այդ դժվարությանը դիմանալ։ Ուսով եմ չեք մոռացել, որ բացի ձեզանից, այս տանը էլի մարդիկ են ապրում։ Ինչի՞, ինչ-որ բան է պատահել։ Բայց չիմացաք ինչ եղավ։ Այսօր առավոտ իմ համար դիվանին մուշ-մուշ քնած եմ, մեկ էլ երկու հատ աղջիկ, առանց մտածելու, որ մարդ կարա պեսոք ստանա։ Շաքար։ Հասկացանք, շաքար, հա, շաքար։ Միացնում են բարձր երաժշտություն ու սկսում են ֆիզկուլտուրայով զբաղվել, վիզիցինի։ Հիմա մնում է պարզենք, թե ովքեր են եղել այդ երկու անաս տմացները։ Հայրիկ ջան։ Մուշեղ։ Մուշեղ ձեզը, ես ձեզ խնդրում եմ չվիրավորել, որովհետև այդ երկու աղջիկները մեր շատ հարազատ մարդիկ են, մենք անպայման իրենց կտեղեկացնենք ու հուսով եմ էլ նման բան երբեք չի կրկնվի։ Դե ուրեմն անպայման կտեղեկացնեք։ Անպայման կտեղեկացնենք։ Հա։ Իսկ կարող է այդ աղջիկներն իրանց մեղքերը քավելու համար մեզ առավոտյան սուրճ հյուրասիրեն։ Իհարկե կհյուրասիրեն։ Անպայման։ Աղջիկներ։ Անուշ, արեք տղաներ ջան, մեզ էլ կներեք, մենք պետք է պատրաստվենք դուրս գալու։ Լիկա, ես մի հատ բան չեմ հասկանում։ Մենք եթե այսօր սուրճ ենք եփում, վաղը լվացք կանենք, իրանց ճաշը կպատրաստենք, արթուք կանենք ու կդառնանք տան տնտեսուհիներ։ Տաթև, հանգստացի, հա, ես գիտեմ ինչ եմ անում, սա կոչվում է սառը պատերազմ, իսկ սառը պատերազմ հաղթում է նա, ով ճիշտ ստրատեգիական քայլեր է անում։ Ու որն է քո ստրատեգիական քայլը։ Ֆելո, դուրդ եկավ կոֆեն։ Վերսուխում է։ Համուշեղ, ինչ ես գորում, կարող այդ աղջիկներն է կոֆե դնել չգիտեն։ Այսօր կոֆեի մեջ աղ են լցնում, վաղը մյուսօր մկնդեղ կլցնեն։ Ու մի շատ գեղեցիկ օր մեզ կհայտնաբերեն այս տան տարբեր ակյուններում սատկած վիճակում։ Այս չեմ հասկանում, այդքան շատ եք ուզում տելևիզիով ձեզ հյուս տան, գնացեք սերիալներում նկարվեք, պարտադիր պետք է սուրանկյունով հյուս տան նրան։ Տեսովա։ Չսա։
Բարև Ֆելիքս։ Բարև ձեզ, տիկին Տամարա։ Ճիշտ ասած, ես Ֆելիքս եմ, ես Արսենն եմ։ Հա, կներես, ես միայն ձեր միջից մուշեղի անունն եմ լավ հիշում։ Իդեպ նա տաննա։ Այո, համեցեք։ Լավ։ Բարև տղաներ։ Բարև ձեզ։ Մուշեղ ջան, ո՞նց ես։ Շնորհակալություն։ Լավ, տիկին Տամարա։ Քեզ համար ուղակի Տամարա։ Այդ դեպքում շնորհակալություն ուղակի Տամարա։ Բարև ձեզ, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Սուրճ կխմեք, տղաների համար նոր ենք պատրաստել, եթե կուզեք ձեզ համար եք պատրաստել։ Ոչ, շնորհակալություն։ Իդեպ Ֆելիքս ջան, ո՞նց է անցնում ամուսնական կյանքը։ Շատ լավ, տիկին Տամարա, չէ՞ կյանքս։ Հա, կյանքս շատ լավ անցնում։ Ուզում եմ ասեմ, Տաթևիկին էլ եմ շատ սիրում, ոնց որ հարազատ քուրս լինի։ Լավ, պարզա։ Տիկին Տամարա, ոնց որ մուշեղի հետ գործ ունեիք։ Այո, հա, մուշեղ ջան, ես զգացել եմ, որ քո ձեռքից ամեն ինչ գալիս է։ Հա, մենք իրան ասում ենք մաստեր նա վսե ռուկի։ Անկեղծ ասած, ես քո օգնության կարիքն ունեմ, կարող ա ինձ օգնեիր։ Խնդիր չկա, տիկին, ուղակի Տամարա, ուղակի մի հատ սուրճս արագ խմեմ ու կամ, դու գնացեք, ես հետ կամ։ Ես կսպասեմ, մուշեղ ջան, ինչ խնդիր։ Գնանք, մուշեղ ջան։ Լավ բրցանք։ Ֆելո, դու գժվել ես։ Մոռացար եք Տամարայի մոտ ոչ ներկայացանք։ Լիկանա քո կինը, ոչ թե Տաթևիկը։ Արսեն ջան, մի բարկացի, ինձ թվում ա ինքը ավելի շատ կուզեր, որ իր կինը Տաթևիկը լիներ, ոչ թե ես։ Ահա, տիկին Տամարա ջան, ախր ես լամպիչկե եղածի ինչա, որ չես կարողանում ձգես։ Շատ հեշտ ա, վերցնում ես լամպիչկեն ու սենց սիրուն ձգում ես վրա։ Ախր մուշեղ ջան, ես շատ միայնակ կին եմ, ամբողջ կյանքում սպասեցի իմ սպիտակ ձիով ասպետին, հետպես էլ չի կար։ Տամարա ջան, այդ արդեն հին մտածելակերպ ա։ Հիմա ժամանակները փոխվել են, հիմա սպիտակ ձի չի, հիմա ձիաուժ ա։ Երկրորդն էլ ասպետ չի, վարորդ ա։ Հետևաբար դու պետք ա սպասես քո սպիտակ Մերսեդեսով վարորդին։ Մուշե, իսկ դու ի՞նչ մեքենա ես վարում։ Օփել։ Ի՞նչ գույն ունի։ Բադրջան։ Բադրջան։ Նախ բադրջան չի, սմբուկա։ Նախ սմբուկ։ Շատ եմ սիրում սմբուկ։ Իդեպ սմբուկի խավերն եմ, կարող ա ուտեիր։ Չէ, Տամարա ջան, ինչի չէ որ։ Երեխեք, հենց Տամարան ու մուշեղը ամուսնանան, ես հարսնակուր եմ լինելու։ Ես էլ Ազատ Բաշին։ Դու ամուսնացած ես։ Հա, ճիշտ ա, ուրեմն դու Տամարան իրար հետ դեկոր կին կլինեք։ Ես կբացեմ։ Յանանա։ Ո՞նց Յանանա։ Յանանովը։ Արսենին գերույն։ Հա՞։ Բայց ես Յանային չի ասել տանտերը, որտեղից իմացավ։
ես եմ ասել։ Դու մեռար, ես կոյտ հետո կխոսամ, գնացեք միտեղ թաքնվեք։ Հելի, հելի, դա։ Յարա, բայց ինչի՞ս ես առանց ուշացնելու եկար։ Բայց ի՞նչ ձայներ էին նոր ներսից գալիս։ Հեռուստացույցի ձայներ, դրա մարդ չէի լսում, կամացացեցի։ Բայց լավ տունի կա Երևում, ասում ես երեքով եք, հա, ապրում։ Դու Ֆելոն ու Ֆելոյի հորեղբոր տղան։ Հա, Մուշեղը, շատ լավ տղա, տաքսով հաղորդա։ Ասում ես երեքով եք, հա, ես տանը ապրում։ Ու այդ պամադայի հետքի հետ կապված էլ հանկարծ ուրիշ բան չմտածես։ Ֆելոյն նա։ Դու ինձ ձեռես առնում, չեմ հասկանում։ Ինձ ասում ես պապայի հետ կռվել եմ, տնից դուրս եմ եկել, վարձով ապրեմ, բայց պարզվում է վարձով ես ապրում, որ աղջիկներ բերես տուն։ Ո՞ւր ես պահել դրան։ Դեռ հավատալ չեմ կարողանում։ Ֆելոյի բաժակն ասում է։ Ուղի Ֆելոյի շտուկները ճակել էին։ Անոտում էլ անգույն պամարդը չկար, դրա մար է տակսել։ Յարա, ինչ ես հավատում։ Վայ բարև Յանա ջան, ոնց ես։ Լավ ամացան։ Բայան, որ ասմեի չեմ խափում, համ էլ այսօր մեր համար սրճանում սեկան եմ պատվիրել, ուզում էի ուղղակի զանգեի քեզ։ Լուրջ կյանքս, բամ ենք սպասում, արի մի անգամից գնանք։ Գնացին։ Յանան նահանջելա, կարակ դուրս գաք։ Այս փաստորեն Արսենը ընկերուհի ունի, հա՞։ Ահա, ու շատ խանդով։ Դե լավ, մենք գնացինք, տները կհավաքես, ճաշը կսարքես, լվացք կկանգնես։ Եղա։ Կատակ եմ անում, մենակ լվացք կկանգնես։ Դա Մուշեղ ջան, տենց էլ իմ կյանքում ոչ մի տղամարդ չհանդիպեց։ Տամարա ջան, ես էլ իմ կյանքում ոչ մի տղամարդ չեմ ունեցել, անկեղծ։ Ըստես ես դրա համար չեմ լացում։ Իսկ կին, քո կյանքում կին եղել է։ Իմ կյանքում եղել է կին, երկու կին է եղել, մեկը շատ ջահել տարիքում ամուսնացա, անխելք է էլի, հետո բաժանվեցի, տունս ձեռիցս վերցրեց, ինչ ունեի, չունեի վերցրեց, ներվայնացա, թողեցի, գնացի Ռուսաստան, Ռուսաստանում մի հատ ռուսի հետ կապնվեցի, այդ ռուսն էլ պարզվեց, որ ալկոգոլիկ է։ Հարբեցող։ Խոսքով, ոնց որ ասում են, Ռուսաստանում էլ չկպավ ու թողեց եկ աստեղ տաքսի քշելու։ Բացածն է։ Ֆայ Մուշեղ, ցավակցում եմ, Տամարա ջան, պետք չի ցավակցել, որովհետև բոլոր կանայք էլ նույնն են։ Մուշեղ ջան, ես բոլոր կանանց մեջ չեմ մտնում։ Շատ ավ, ապսոս, ապսոս։ Հենց հիմա ինձ զանգի։ Հող աշխատողն ինքն է ինձ է զանգել տալ։ Ո՞նց ձևի է դիտել։ Տամարա ջան, իրը պետ զանգում են, մի համբե։ Տամարա ջան, զանգում են։ Ո՞վա։ Մի համբե։ Հավ Ֆելո։ Մուշո, ինչ ա եղել։
Լուրջ ես ասում, հենց հիմա գալիս եմ։ Ո՞ւր ես գալիս, ինչ ես խոսում։ Բան մի արեք, ես գալիս եմ, հանգիստ, հանգիստ, սպասեք, կգամ ես։ Տամարա ջան, ֆելոն էր, փաստորեն ջրի տրուբեն տրաքելա, պետք է գնամ սարքեմ, թե չէ տակի հարևաններին լրիվ ջրելու ենք։ Ես արագ գնամ, էլի, հա։ Բաժանված տաքսիստ, ինչ ռոմանտիկ։ Ուշա դու գժվել ես, այդ ինչեր էիր խոսում։ Ես ինչ ես նայում, Մարա։ Ուշա լավ չես։ Այդ ես լավ չեմ։ Աշկիս դու լավ չես։ Ես ինչ եմ վիճակը դարա։ Այդ ես եմ գժվել, Արա։ Այդ ես եմ գժվել, Արա։ Հրուպ ջան, բարև ձեզ։ Բարև, այն սեղանը, որ զանգել պատվիրել էինք, որ մեկնա։ Ինչ սեղան։ Այն, որ զանգել պատվիրել էինք։ Հա, այն, որ զանգեցիք, պատվիրեցիք, հա։ Հա, եկեք, եսա։ Սեղանը աշջան, նստեք։ Ինչ-որ բան կցանկանաք։ Չէ, այդ ինչ եմ խոսում, դու արդեն զանգի պատվիրել էր, չէ, բերեմ։ Հա, բեր, Հրուպ ջան, բեր։ Ռոզան ջան, կներես էլ ինչքան կարաս են շարունակվի։ Ինչո՞ւ մի հատ մատուցող չկա այս քաղաքում, որ գործի ընդունեք։ Ես չեմ հասկանում, ես էս սրճարանի բարմենն եմ, թե մատուցմենը։ Ռուբեն, համբերին, այսօր նոր մատուցողու ենք ընդունելու։ Դու ավելի լավ մարդկանց սպասարկի։ Գոնե հիշում ես ինչ եմ պատվիրել։ Հա, հիշում եմ, Խեցգետին ու Գարեջուր։ Հաստատ։ 100%։ Դե ես գնամ խոհանոց տանեմ։ Ստեղ ինչ անում։ Սպասի, սպասի, բազմը չեմ վախենում մատուցողու աշխատանքից։ Դու դերասանուհի չես պատրաստվում դառնալ։ Դու գիտես Թոմ Կրուզը մինչև դերասան դառնալ ինչ աշխատել։ Արի, ամեն օր գնալու եմ որոշել եմ օրը մի երկու անգամ։ Քեզ լավ չես զգում, Արս։ Ես մի քիչ գլուխս սկսեց ցավալ, աշկից ճնշումս բարձրացավ։ Պապայի դեղերից մոտս կասպասի տամ խմի մի անգամից կլավանաս։ Հմ, ոնց եղար։ Լավ դեղեր, մի անգամից անցավ։ Պարասմայի։ Ֆելո, ես քո վրա զարմանում եմ, ինչի մի քիչ շուտ չասեցիր։ Թողեցին, որ ասեմ։ Ֆելո, ես քո աղբերն եմ, հավատամ, մտքովս ինչ ասես չանցավ։ Դե ինչ ասես է, որնը կոնկրետ մի բան անցավ։ Դու իմ հորողբոր տղեն ես, իմ աղբերն ես, մենք իրար արուն ենք, հավատամ, որ եթե իմ սիրտը քո վրա չցավար, դու հիմա ես վիճակում չէիր հայտնվի։ Դու հիմա պտի ուրախ լինես, որ դու ես վիճակում ես։ Ուրախ եմ, Մուշեղ ջան, շատ ուրախ եմ, քիչ ամանում հելնեմ ուրախությունից պարեմ։ Աշխատանքային փորձ ունեք։ Չէ, չունեմ, բայց պատրաստվում եմ ձեռք բերել։ Գիտեք, մեզ մոտ աշխատանքային փորձը պարտադիր է։ Ներողություն,
Իսկ դուք երբ առաջին անգամ ընդունվում էիք աշխատանքի, քանի տարվա աշխատանքային փորձ ունեիք? Աշխատանքային փորձ չունեի, բայց լավ ծանոթ ունեի։ Լավ, դե ուրեմն եկեք ծանոթանանք, ես Տաթևիկն եմ, ինքը Լիկան, դուք էլ մեր լավ ծանոթը։ Շատ հաճելի է։ Լավ, եկեք սենց պայմանավորվենք։ Երկու շաբթի օրվանից կանցնեք փորձաշրջան։ Եթե ամեն ինչ լավ լինի, կանցնեք աշխատանքի ծանոթի միջոցով։ Ճիշտ եմ, ճիշտ ընդ էի աշխատում, բայց շատ լավն էր, հավանել եմ, շատ սիրուն է, չէ՞։ Կարե ջրու խեց գետին։ Դու որտեղից գիտես, որ ես խելագարվում եմ իրանց համար։ Եմա ջան, ես քեզ 5 մատից պես գիտեմ։ Դու շատ գեղեցիկ ես։ Շատ խելացի ես։ Շատ բարի ես։ Շատ ցանկալի ես։ Բութ։ Խելացի։ Ֆելո, ես ի՞նչ ա վիճակդ։ Ոչ ինքան անցած լինի։ Ո՞ս թե անցած լինի։ Դու քո վիճակը տեսել ես։ Հենց հիմա սա ով եղել, դրա գլուխը ջարդելու եմ։ Քանի հոգով են եղել, որտեղ ա եղել։ Մուշոն տեղյակա։ Ստեղ ա եղել, մի հոգի ա եղել, մուշոն էլ տեղյակա։ Ու ի՞նչ ա արել։ Չես տեսնում ի՞նչ ա արել։ Ի՞նչ արել ա մուշոն ա արել։ Ինչի համար ա արել։ Պատճառները շատ են։ Քո հիմար մտա հաղացում եմ։ Իմեջ խելքը, կարմիր պամադան, մուշոյի կասկածամտությունն ու Յանան։ Հա, Յանան, ամեն ինչ սկսվեց Յանայից։ Չէ, Ֆելո, ամեն ինչ սկսվեց նրանից, որտեղ Յանային մեր տան տեղն ես ասել։ Էդ էլ է քիչ է արել, պատի այն մյուս աշկի տակն էլ կապ տասներ։ Դե գնա գործի։ Ֆելո, ոնեցես նայում, որ ես ոթոր ես եմ մեղավոր, որ աշկիտակը կապույտա։ Ու շատ հետաքրքիր է, ով է մեղավոր։ Իհարկե Եվայի սեռի ներկայացուցիչները։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ այդ աղջիկները իրաց կաբլուկը դրեցին այս տան մեջ։ Եթե իրանք ստեղ չլինեին, Արսենը ընկերուն չէր խափի։ Դու պամադա չէիր քսի։ Ես էլ քեզ չէի խփի։ Դու գոնե հասկանում ես, այս շղթայի գագաթին ովքեր են կանգնած։ Աղջիկները։ Աղջիկները։ Լավ էլի մուշո։ Դա իրականում ամեն ինչ նորմալ է։ Ուղղակի սա դու ես բարթացնում։ Եթե դու այդ աղջիկների հետ լավ լինես, իրանք հաստատ քեզ չեն վնասի։ Միրոպե, ես ուղղակի չեմ հասկանում, ինչի մենք պետք է իրանց հետ նշենք իմ աշխատանքի ընդունվելու առիթը։ Ուզում ես ասես Դևուշկան վերածվել է անգելոջիկի։ Ոչ, Դևուշկան մնում է Դևուշկա։ Իսկ Սառը պատերազմը դեռ շարունակվում է, ու մենք հաղթել ենք։ Արա դե մի բան թողնայի։ Տղաներ, մենք այսօր առիթ ունենք։ Տաթևիկը ընդունվել է աշխատանքի։ Ով կբացի շամպայնը։ Մուշեղ ձեզյան։ Մուշեղը։ Ձեզ մուշեղը։ Մուշում ես սպասում, բացի շամպայնը։ Ամպերի բացում եմ։
Չհասկացա։ Մենք երեք ինչ պայմանավորվեցինք։ Մենք պայմանավորվեցինք, որ այն աղջիկներին անպայման կասենք, այն անաստված։ Որ նման բան էլ երբեք չկրկնվի։ Օ՜։ Ու կներեք, բայց երեկվանից մինչև այսօր այդ աղջիկներին մենք չենք տեսել։